աշխատանքային շաբաթը սկսված է իսկ դանշանակում է, որ պետք է նաև մաղթել, որ հենց այս շաբաթը լինի մեզ համար, մեզ բոլորիս համար ավելի բեղուն, ավելի արդյունավետ, ավելի գեղեցիկ եւ շատ դրական շաբաթ, որ շաբաթվա վերջինն է արդեն եւ որ կիրակի օր ամփոփեք ասենք Find love շաբաթեր, բարի լույս Էդգար։ Այ բարի լույս Անահիտ ջան, ես այնքան տարված եմ այս տեղը ավարի գեղեցիկ Աստղերով նաև բալյուզ մեզ շատ սիրելի հերոսատի տողներին, թող որ ամանորը երկյանքի յուրաքանչյուր օր նման ցես գեղեցիկ աստղազարդ ականթարթներով լեցուն լինի եւ միշտ կարողանան կյանքում գտնել այն գեղեցիկ լուսավոր կետը, որը կարող է մոռացիան տալ օրվա մեր բոլոր հոգսեր։ Կրկին անգամ բալյուզ եւ զրուցում ենք Անահիտ ջան ինչից։ Եվ իհարկե մենք դեռ շատ խոսենք ամանորից, թե ինչպես պետք է զարդարայլի վերջո տունը, բնակարանը, որպիսի ծմերպոպն էլ ավելի ոգևորված կամ մեր տները եւ ամանորի հրաշքը Facebook-ի բանով կանչով։ Այո, եւ ինչպես յուրաքանչյուր իրադարձություն մեր կյանքում արդեն շատ ամփոփում է գտնում նաեւ Facebook-ում եւ կան մարդիկ, ովքեր չնայած ես չեմ ընդունում այդքան էլ, բայց յուրաքանչյուր փաստը ինչ որ կապում է կատարվում է կյանքում, մի անգամից տեղ է գտնում Facebook-ում եւ մտածելով որ այս մարդը ինչ-որ պրոֆիլ ունի, հա ինչ-որ edge ունի, մի անգամից կարող ես նրա կյանքը կռահել։ Առհասարակ Facebook-ից խոսելով ամփոփում է գտնում նաեւ տարին հենց Facebook-յան հարթակում աշխարհի ամենահայտնի սոցիալական ցանցը Facebook-ը եւս ամփոփել է տարին ու առանձնացրել ամենաամենաների շարքը։ Եվ այս հարթակում, ինչպես գիտենք, ամեն օր հազարավոր իրադարձություններ են տեղ գտնում եւ այդ հազարավորներից ամենաամենաուշագրավն էլ առանձնացնել բավականին հետաքրքիր է կարծում։ Չնայած Facebook-ը գրավել է ամբողջ աշխարհը, ինֆորմացիայի հոսքն ամենից ավելի շատ է եղել, քան ցանկացած կետից։ Պատճառը գիտես, որն էր 2015 թվականին նախընտրական քարոզարշավը եւ ամենակնարկված թեման էլ հենց ԱՄՆ նախագահական ընտրությունների նախընտրական քարոզարշավը դարձավ։ Թեման քննարկվեց հատկապես նախագահի տեկնածու Դոնալդ Թրամփի շնորհիվ, ով միշտ հանդես էր գալիս հետաքրքիր, երբեմն նաև սկանդալային հայտարարություններով, ու հենց այս սկանդալներն էլ տեղեր գրավեցին այսօր արդեն ամփոփելիս ամենաամենաներն առանձնացնելու համար։ Եվ ի դեպ հենց Դոնալդ Թրամփն ու Բարակ Օբաման էլ ամենատարվա ամենաքննարկված քաղաքական գործիչները դարձան ոչ միայն Facebook-ում, այլ նաև առհասարակ։ Անահիտ ջան, դուք դուս եք գալիս Էդնանից, որովհետև ամենաշատ ինֆորմացիան Facebook-ի դրան հարստացում են հենց ամերիկացիները։ Այո։ Այսինքն ամենաակտիվը հենց նրանք են եւ գուցե հենց դրանից էլ ամենաքննարկվող առարկան է։ Եվ գիտեն ինչպես անել, որ ամենաակտիվը։ Գուցե մեզ մոտ ընդհանրենք գուցե Սովետմիության տարածքում նախկին ավելի շատ քննարկվող թեմա կա, ուղղակի պապիկներն են խոսում, տատիկներն են խոսում, բայց այնտեղ սոցիալական ցանցերում տեղ չի գտնում, բայց այնտեղ ավելի շատ ինտեգրված են վիրտուալ կյանքին։ Սեփական վերլուծության համաձայն ես կարող եմ ասել, ոչ միայն սեփական, այլ նաև ուսումնասիրելով, որ հենց այս տարի դեռ 14 թվականից սկսած քաղաքական գործիչներն ավելի ակտիվ դարձան հենց Facebook-ում, խոսքը հայ քաղաքական գործիչների մասին է։ Եվ դեպ շատերը հենց արդեն անգամ կոնֆլիկտները վերջերս օրինակ ֆուրոր առաջացած այդ Սաակաշվիլու եւ Ավակովի հենց կոնֆլիկտից, սկանդալից հետո հենց նրանք երկուսն էլ իրենց սոցիալական ցանցերում իրենց գրառումներն իրենց անհանգստությունն էին հայտնել այդ թեմայով եւ դա նույնպես կարծես քաղաքականություն տեղափոխում են իրենց անձնական սոցիալական էջեր կայքեր եւ նաեւ ամենաշատ քննարկված թեմաներից մեկը դա Փարիզի ահաբեկչությունն էր եւ իհարկե Facebook-ը իր վերաբերմունքը ցույց տվեց այդ հարցում, նա ստեղծեց հատուկ Ֆրանսիայի երագույն այդ դրոշով պրոֆիլների համար հատուկ ծրագիր, որտեղ յուրաքանչյուր օգտատեր կարող էր այդ գույներով ներկել իր պրոֆիլը։ Սա նույնպես մեր հայկական սոցցանցերում տեսանք, Facebook-ում տեսանք, շատերը այդպես ներկեցին իրենց պրոֆիլները, նաև ամենակարևոր թեմաներից էր իրավիճակը Սիրիայում։ Երաժշտության ոլորտում ամենակարևոր անձը դա Շիրանն էր, երկրորդը Քիմ Քարդաշյանի ամուսինը Քանյե Ուեսթը։ Այս տարի հեռուստասերիալներից ֆուրոր առաջացրեց Գահերի խաղը սերիալը, որը քննարկվում է Facebook-ում, եւ պատկերացրեք 1/4-ը Facebook-ի օգտատերերի քննարկում է, յուրաքանչյուր 4 մարդ քննարկում է Գահերի խաղը հերոսասերիալը։ Ես հերոսի եմ։ Եվ բոլորը ամենաշատ, այո, հետարքիր է արդյոք կենթանի ես Snow-ն։ Ահա այսպեսի հետարքրասեր Facebook-ասեր, Facebook-ամոլ հասարակության քննարկումն են ընդնանում այն։ Քանի որ արդեն առավոտը կարծես թե սկսեցինք Facebook-ի թեմայով, կարծում եմ ինձ մենք երաշտություն լսենք, արժե որ Facebook-ում ձեր ընկերներին ասեք բարի լույս, բարի առավոտ ու թող այս առավոտն իր հետ բարին բերի։ Եթե Facebook-ում եք, կարող եք նաև դիտել մեզ եւ հատկապես ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր այս պահին նայում են մեզ Facebook-ով։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, դիտում ենք գեղեցիկ տեսահոլովակը, ոչ թե վերադառնում ենք։
Բայց լույս եթե հենց նոր միացակ Ֆորտունա Մազանի եթերային աշխատանքին, Ֆորտունա շարունակում է եթերում աշխատել եւ բացենյակն էլ շարունակում է բարի առավոտ ասել բոլոր նրանց, ովքեր արդեն մեկ բաժակ սուրճի շուրջ են լսում, դիտում եւ հետեւում մեր հաղորդմանը։ 14 սովորություններ, որոնք շատ են դուր գալիս շրջապատին, մենք խոսենք թե ինչպես անել, որպեսզի շրջապատում ավելի հետաքրքիր մարդու կերպար ստեղծվի, գուցե կամ ուղղակի մարդիկ փորձեն բացահայտել ձեր ներքինը եւ ձեր հետաքրքիր կողմերը նաեւ։ Ավելի գրավիչ կերպար դառնալու մասին, եթե դուք ցկտում եք հաջողակ ու շփվող մարդ լինել, սա միայն բավարար չէ, իսկ ավելի գրավիչը կօգնի այս դեպքում։ Մտածիր ու հարստացիր, Նապոլեոն Հիլը կիսվել է հենց այն մարդկանց առանձնահատուկ գծերով, ովքեր հաջողության են հասել հենց իրենց շրջապատում, հետո նաև հաջողակ նաև իրենց կյանքում։ Առաջին կետը գործընկերս է ներկայացնում։ Խնդրեմ, ուրեմն առաջինը սա է, մեր շրջապատում սիրում են մարդիկ, երբ որ մենք դրական տրամադրվածություն ունենք կյանքի եւ ընդհանրապես մարդկանց նկատմամբ, եւ այդ լավատեսությունը նրանք ու շատ խրախուսելի եւ գովելի է, նրանք սիրում են, երբ որ մարդիկ դրական վերաբերմունք ունեն կյանքի նկատմամբ, եւ դա կարծես բումերանգի պես պատույտ եւ գալիս է դեպի քեզ, նրանք նույնպես սկսում են դեպի քեզ եւ կյանքին դրական տրամադրվել։ Հա, սա առաջին գաղտնիքներից մեկն է։ Կարծում եմ չի լինի մարդ, ով հասարակ օրինակ վերցնելով եւ նախ խանութ է մտնում, հաճախ է մտնում այն խանութ, որտեղ ինեն ավելի սիրալիր են դիմավորում, եւ հաճախ է մտնում ու հայտնվում հենց այն վայրերում, որտեղ ավելի սիրալիր մարդիկ են լինում։ Սիրալիություն եւ բարյացակամություն։ Լավագույն հրատորները խոսում են ավելի վստահ ու մտածված, ինչի համար է նրանք շրջապատում մշտապես լսել են ու հետաքրքիր։ Հաջորդը իսկապես շատ կարևոր կյանքային խորհուրդ է, սա ես նույնպես օգտագործում կյանքում, կարծում դա լսելու ընդունակությունն է, եւ երբ որ ինչ-որ մեկի գլխին անդամ դեկցիաներ ես կարծում, դա սլուցում է քո ազգական էգոն, տես ինչքան բան ես գիտեմ, բայց երբ որ կարողանում ես դիմացին լսել, դա իսկապես նրան շատ, նրա համար շատ գովելի եւ շատ գեղեցիկ ակտ է քո կողմից, երբ որ կարողանում ես դիմացին լսել, համբերատար լսել մինչեւ վերջ։ Կարողանում ես հաճախ ինքնակառավարել քեզ։ Ոչ հաճախ։ Ինքնակառավարումը մարդկանց հետ շփումում եւ շրջապատում ավելի խելացի, ավելի վստահ եւ հավասարակշռված մարդու մասին է խոսում բնականաբար։ Իսկ ահա երբեմն լինում է նաեւ որ ինքնակառավարումը կարող է շրջապատում ամենահաջողակ մարդու մասին խոսել։ Ինքնակառավարման պարագայից ելնելով, ուղղակի կարելի է հիշել, որ շատ հաճախ ամենավերջին կամ ամեն անգամ փոքր արտահայտության փոխարեն լրությունն ավելի զորեղ կարող է լինել, եւ ընդհանրապես ոչինչ չասելով փորձել լռել ու հասկացնել շրջապատին, որ դուք ավելին եք քան թվում է։ Եվ Ֆանայ ջան, այդ ինքնակառավարման ամենակարևոր բաղկացուցիչներից մեկը դա համբերությունն է, երբ որ դու կարողանում ես դառնալ համբերատար, հաջորդ եթե հենց դա է լինել համբերատար, դա կարծես քեզ առավելություն է տալիս անհամբեր մարդկանց նկատմամբ։ Եվ հենց անհամբեր մարդկանց էլ հուշում եմ, որ լրությունը ամենաբարկացած խոսքերից ավելի ուժեղ կարող է լինել։ Եվ հաջորդ կետերի մասին կխոսենք միանշան։ Ոչ, երկու կետ նույնպես կարող են ներկայացնել։ Հա 14-ն է, 7-ը այս բաժնում կներկայացնենք, 7-ը մյուս բաժնում։ Այդ պարագայում կարող եմ ներկայացնել, որ շատ շատ ավելի հետաքրքիր է շրջապատում լինել եւ ներկանալ ավելի գրավիչ տեսքով, երբ դու ժպտում ես, որովհետեւ երբ մարդկանց հետ զրույցի ժամանակ դուք ժպտում եք, դա ոչ միայն մարդկանց ուշադրությունն է գրավում, այլ նաեւ դարձնում է ձեզ ավելի բաց, խելացի։ Աշխարհին անկողմնակալ նայելու ունակություն, մարդիկ, որոնք իրենց ձեռք են պահում այն ամենից, ինչ մտածում են իրենց հետաքրքրությունների շրջանակը, բաց են թողնում բազմակողմանի զարգանալու հնարավորություն։ Ահա 7-րդ կետն է, իսկ այժմ մենք կդիտենք տեսանյութ, որից հետո կվերադառնանք։ Բարձրահարդարում։ Մենք շարունակում ենք խոսել 14 հետաքրքիր կետերի մասին, եւ հաջորդը սիրով պետք է ներկայացնեմ, բարեկամներ, զստվածություն, սա բնականաբար շատ սերտ կապ ունի ինքնակառավարման հետ, որովհետեւ ես մի շղթա լինի, հա, բոլորը իր հետ կապված են։ Բնականաբար, եւ շատ հաճախ լինում են պարագաներ, եւ քեզ մի կերպ է զսպում ասել, որքանով էլ որ դու ճիշտ ես։ Բայց իսկապես մարդիկ, ում հետ հաճելի է շփվել, շատ լավ տեղեկացված են այն մասին, որ բոլորովին պետք չէ միշտ ասել այն, ինչ մտածում ես։ Որոշ մտքեր, եթե նույնիսկ դրանք ճշմարտացի են, կարող են նաև վիրավորել զրուցակցին, եւ սա սսվածությունը չբերելով իհարկե շրջապատում կարող է ձեր մասին վատ կարծիք թողնել, այնպես որ պետք է լինենք սսված։ Հաջորդը մի քիչ արագության հետ է կապված, եւ կոչվում է հաջորդ կետը հրատապություն, եթե դուք ձեր շփման մեջ դանդաղ եք, մարդիկ կարող են մտածել, որ դուք ձեր կյանքում էլ ամեն ինչ թողնեք հետո իրա, եւ այդքան արդյունավետ շփող մարդ չեք նրանց համար, զրուցակից կամ գործընկեր։ Գուցե ճիշտ չեք օգտագործում, հա, պահը այս դեպքում։
Օգտագործել ցանկացած պահ ճիշտ եւ օրվա մեջ գոնե 1 լավ արարք անել։ Եթե որ երկուան արդեն փակելիս լինեք ձեր աչքերը, հիշեք, որ այսօր առանձնացրել եք հենց այդ լավ կետը, որ շրջապատում, ինչ լավ ու բարի խոսքերով կարող է արդեն ձեր անձի նկատմամբ խոսել, այնպես որ օրվա մեջ 1 լավ արարքը կխոսի հետագայում ձեր հաջողակ ու երջանիկ լինելու մասին։ Կետ 11-ը նույնպես շատ կարևոր է եւ շատ գրավիչ է մարդկանց կողմից սեփական սխալների վրա փորձ եւ կյանք հասկանալու, այո, ունակությունն է, շատ մարդիկ հենց այդպես հիացմունքով են նայման մարդկանց, ովքեր կարողանում են տեսնել սեփական սխալները եւ դրանց վրա կատարելագործվել։ Եվ իհարկե այս դեպքում ես հատկապես գնահատում եմ անկեղծություն, երբ որ մարդիկ ասում են, իսկապես այս սխալը ունեցել եմ, ես այս սխալը գործել եմ եւ ուզում եմ շտկվել, իսկ այն մարդիկ, ովքեր կոծկում են եւ այդպես էլ մնում են։ Եվ իսկապես անկեղծությունը կարծես թե բոլոր մարդկային շփումներում ամենագլխավորն ու առաջնայինն է ինձ համար, հատկապես։ Հարգելի հեռուստադիտողներ, ունակություն զրուցակցին վերաբերվել այնպես, ինչպես նա կարող է խոսել, որ նա ձեր կյանքում ամենակարևոր մարդն է։ Շփման մեջ հաճելի մարդիկ սովորաբար այսպիսի մի հատկությունն ունեն, նրանք բոլոր նախորդությունները թույլ են տալիս, որ դիմացինը խոսի, փորձում են օգնել, որ դիմացինի եսը բացատրեն, սա նաև խոսում է ավելի հետաքրքիր, ավելի տպավորիչ եւ ավելի բարի լինելու մասին, որովհետեւ դու դիմացինիդ վերաբերում ես ինչպես քո կյանքում ամենակարևոր մարդ եւ փորձում նրան հասկանալ ճիշտ այնպես, ինչպես նա ուզում, որ դու հասկանաս իրեն։ Հաջորդը նույնպես շատ գեղեցիկ է եւ իր մեջ դրական էմոցիաների մի փունջ է պարունակում, դա գնահատել դիմացինին եւ կարողանալ գնահատանքի արժեքավորման խոսքեր ասել նրանց։ Իհարկե պետք չէ սա շփոթել եւ կամ ընդհանրապես կծնել կծնանքի հետ, բայց պետք չէ արդյոք բաց թողնել, թե ինչ-որ մեկը մի գեղեցիկ, մի լավ բան է անում, նրան գնահատել, իհարկե դա նրա կողմից շատ գովելի է եւ դա նրան կմղի եւս մեկ նման գեղեցիկ արարք գործել։ Սովորաբար մարդիկ մտածում են, որ լավ, այս արտահայտությունը անեմ, բայց ես չգիտեմ ինչպես կընկալվեմ, չէ՞, շրջապատի կողմից գուցե հենց այս պարագայում ես ամենասխալն եմ կամ ինքն պատրաստած այսինչ թխվածքայինքան էլ լավ չստացվեց։ Այսինքն, երբ դու խոսում ես քո մասին ինքնակնդատորեն, դու չգիտես, թե ինչպես կարձականքի շրջապատը եւ նայում ես, թե արդյոք ովքեր են քեզ շրջապատում արժա, արդյոք այդպես անկեղծություն ցուցաբերել նրանց ներկայությամբ։ Պարզվում է, որ այո, որովհետև ինքնակնդատությունը, որքանով էլ որ տարինակ լինի նաև քո, այսպես ասած, լավ ու ճիշտը չցանկացողների համար, իսկապես նա հետագայում կարող է խոսել քո ավելի հաջողակ, ավելի խելացի լինելու մասին, որովհետև երբ մարդ կարողանում է ինքնակնդատորեն վերաբերել իր աշխատանքին, իր արարքին կամ գործունեությանը, ուրեմն նա իսկապես կարող է մի քանի աստիճան ավելի արագ բարձրանալ, քան շրջապատում նրանք, ովքեր ինքնակնդատությունից զուրկ են։ Բայց երբեմն դա շատ է խանգարում, շատ ինքնակնդատ լինելը, չէ՞։ Այո, հիմնականում մարդիկ տարբեր ծայրագությունների մեջ են ընկնում, կամ իրենք շատ հանգիստ են, որ ամեն ինչ կարող են, ամեն ինչ գիտեն, ամեն ինչ լավ է, ու մյուս մարդիկ կորան ընդհանրդ այսպես կծծում են իրենց։ Իհարկե չգիտենք լիանան այս մարդկանցից ո՞ր խմբին է պատկանում, գուցե դա ասած մեջտեղն է, ոչ այս կողմ, ոչ այն կողմ։ Հա, Անին հետո լիանն է։ Անին հետո լիանն է։ Անին հիմա գիտես ինչ անում, եթե էսպես էսպես բացում է, որ կա։ Եկա։ Դե լավ, ուրեմն սպասենք Անին, հետո լիանն է։ Ողջույն։ Ձմռան անպակաս հագուստներից մեկը դա սվիտերն է, անկախ նրանից գտնվում ենք տանը թե դրսում։ Այսօր կխոսենք սվիտերների 6 տեսակից, որոնք պետք է անպայման լինեն յուրաքանչյուր աղջկա զգեստապահարանում։ Այս սվիտերներն իրենց արտաքին տեսքը կարող են փոխել կախված նորաձևությունից եւ թրենդներից, բայց ահա ձևը միշտ արդիական է եւ անփոփոխ։ Եվ այսպես, զոլավոր սվիտեր։ Զոլերը գոյություն ունեցողներից ամենաունիվերսալ պրինտն են, իսկ հանավաստու շապի քիշեցնող հագուստը դա նորաձև աղջկա զգեստապահարանի ամենակարևոր զենքերից մեկն է։ Իսկ ձմռանը նավաստու շապիկին փոխարինելու կգա ամենահարմար եւ իդեալական տարբերակը, այլ ընտրանքը՝ զոլավոր սվիտերը։ Զգեստ սվիտեր։ Զգեստ սվիտերը այս սեզոնի նույնպես նորաձև է, չնայած կարելի է ասել, որ այն իր արդիականությունը չի էլ կորցրել։ Ընտրեք տրիկոտաժային միդի չափի զգեստ սվիտեր կամ էլ խոշոր գործվածքից լայն զգեստ սվիտերներ։ Ժակարդային գործվածքի սվիտերներ։ Ժակարդային գործվածքի սվիտերները թերևս մեր ներկայացրածներից ամենաձմեռայիններն են ու ամենահարմարները, քանի որ հենց միայն իրենց տեսքով տաքացնում են ու ջերմացնում եւ շատ կատարյալ են նոր տարվա ու ծննդյան տոների նախորեին։
Այսպես կոչված ձկնորսական սվիտերը ամենայնի վել նման չէ իսկական ձկնորսների սվիտերներին, սակայն այն պահպանել է հիմնական բնորոշ գծերը։ Խոշոր կործվածքի և ազատ ձևի շնորհիվ այն կդառնա ձեր սիրելի հագուստը ամբողջ ձմռան ցուրտ ամիսների ընթացքում։ Հարմարավետ վերնազգեստ կամ ինչպես գիտենք շատերս Վադալասկա։ Այսպիսի վերնազգեստը ձմռան սեզոնի must-have իջն է համարվում և առանց նրա չի կարելի համարել, որ ձեր զգեստապարանը համալրված է և ամբողջական, չնայած որ այն չի էլ կորցնում իր արդիականությունը։ Իսկական սուզակազգեստը պետք է լինի մի փոքր լայն և անպայման լավ որակի կտորից, քանի որ լայնացած թևերը և թելիգնդիկները ձեզ նրբագեղություն չեն հաղորդի, իսկ ահատպավորությունն անդառնալիորեն կկորի։ Եվ վերջին տեսակը մեր այսօրվան սվիտերներից լապշա սվիտեր։ Լապշա սվիտերն ունի երկու արժեքավոր առավելություն։ Նախ և առաջ այն տեսողականներին ձգում է կազմվածքը, և երկրորդ հիանալի է նայվում բազմաշերտ հագուստի դեպքում։ Փորձեք նրա վրայից հագնել անթև զգեստ կամ կիպ կտորից բլեյզեր։ Դե ինչ, սիրելի կանայք և աղջիկներ, ընտրեք ձեր ոճին և կազմվածքին համապատասխան սվիտեր և դիմակայեք ձմռան սրտերին։ Իսկ մենք կհանդիպենք։ Մենք եթերում ենք, իսկ դա նշանակում է, որ ծրագրի հաջորդ հատվածն էլ արդեն իր հերթին մոտեցավ և Լիանան էլ տաղավարում է բարի առավոտ։ Բարյուս Լիանա։ Լիանա, ապակիններ արդեն մաքրել ես։ Այո, մաքրել։ Իսկ սալաթի համար անհրաժեշտ աղցանների համար։ Շուտ է սալաթի համար, Անահիտ ջան։ 10 օր առաջ ով է սալաթ պատրաստում։ Բայց չեմ ասում պատրաստել։ Մենք նախորդ արդեն նայում ենք։ Առնելու մասին է խոսքը։ Ես գիտեմ դու ինչ ես ասելու ախր։ Դա դու 7 նուկ ես։ 3 նուկ։ 3 նուկ։ Հիշում ես չէ։ Լիանա, ինչից ենք խոսելու։ Կխոսենք տոնական թեմայից, քանի որ արդեն տոնական եմ տրամադրել։ Իսկապես, արդեն տոնական իրավիճակ եմ խաղալու։ Շատ չգնաս, խոսենք մի զարմանալի տոնածառի մասին, ոչ սովորական, այլ ոսկուց պատրաստված տոնածառի մասին։ Արաբների մտահղացումը կա։ Այո, դեռևս 2000 Մենակ մեռնելու սրը չգիտեմ։ Facebook-ը ուզում եմ։ Ինչքան թանկանոց բանկա դրանք կանեն։ Ոսկուց ավտով, չէ, Facebook-ի չէ։ Ինչքան ոսկուց ավտով, ոսկուց մարդ, ոսկուց խել։ Ճապոնուհի ոսկերի չէ պատրաստել եղել դեպ ասեմ։ Դեռևս քրվիդը։ Այո, դեռևս 2007 թվականից նա առաջին անգամ Սանտա Կլաուս պատրաստեց 2 կիլոգրամ ոսկուց, այնուհետև 1 տարի անց շահագրգռվեց այս իր գործով և արդեն այս անգամ պատրաստեց եղևնի, որը գնահատվեց շատ թանկ։ Իդեպ նա ընդհանրապես պատրաստում է ոսկուց և այլ թանկարժեք մետաղներից տարբեր իրեր, որի շարքին են դասվում, օրինակ լողազգեստ ոսկուց պատրաստված կամ զգեստ պլատինից պատրաստված կանացի պայուսակ, ինչպես նաև մեկ անգամ նա շատ թանկարժեք խաղալիք է պատրաստվել, ձիուկ է պատրաստել հատուկ նորածին արքայազնի համար, ինչպես նաև շատ հետաքրքիր այլ իրեր է պատրաստել և ամենա թանկարժեք նրանց միջից, բացի եղևնին, $1,000,000 արժողությամբ սպասք, ափսեների սպասք է պատրաստել բոլորովին ոսկուց։ Մի խոսքով նա ամեն ինչ անում է, որպեսզի զարմացնի իր հարուստ հաճախորդները և նրա խանութում, նա ունի իր սեփական խանութը, ոչ մի անգամ չեն մնում այս նմուշները և շատ շուտ վաճառվում են հարուստ հաճախորդների կողմից, նաև անձամբ պատվիրում են այս կամայն իրը ոսկուց պատրաստել։ Համարը ունես այդ։ Համարը չունեմ։ Ուզում եմ ինչ-որ բան պատիրել, չգիտեմ, դե ու տարտանում եմ։ Կարող եմ անունը ազգանուն ասել, գիզատանական է։ Համարն է։ Գիզատանական է։ Այո։ Ինչ ասես, թե երեք իրենց տանն է զարել։ Այնուամենայնիվ անդրադառնանք հենց տոնածառին։ Տոնածառը ուներ նրա պատրաստած ոսկու տոնածառը 2 մետրից ավելի բարձրությունն է և կշռում է 12 կիլոգրամ։ Միայն ոսկին, որից զարդարել է, այո, որը ձարդարել է եղևնին, $700,000 արժողությամբ է գնահատվել, միայն ոսկին, որից նա պատրաստել, իսկ ընդհանուր նրա աշխատանք և այդ եղևնին գնահատվել է $1.5-2 միլիոն դոլար։
Որ անգետ ասեմ եղևնին դժվարնա մարնել, բայց ամեն դեպքում ինչ թեթև օդ ավելի բան կարելի է պատվիրել, հա։ Ճանաչարի խաղալի կոնե։ Բայց ամբողջ փույթ չի, ամբողջությամբ իշ քաշում։ Իտեպ ասեմ, որ եղևնին նա զարդարել է թիթեռներով, ես սրտիկներով ոսկուց կրկին։ Ինչու թիթեռներով։ Դե այդպես է նրա։ Իսկ ինչու սրտիկներով։ Էլի այդպես է նրա փակ։ Էդգար ինչ է ստարտած նայում։ Չէ, զարմացածում նա ստարտած չի նայում այդ։ Նաև շատ կրվելով ասեմ, որ նա եւս մեկ եղևնի պատրաստեց, այս անգամ օգտագործելով շուրջ 40 կիլոգրամ թանկարժեք մետաղներ։ Եղևնին սովորական եղևնու նման չէր, ավելի շատ հիշեցնում էր կարուսելի, ոլորապտույտ, իսկ խաղալիքների փոխարեն նա տեղադրել էր Disneyland-ի մուլտֆիլմերի շուրջ 50 հերոսների։ 50 հերոսների հետևյալ մուլտֆիլմերից՝ Մոխրոտիկը, Պինոկյոն, Ջրահարսը, Միկի Մաուսը մուլտֆիլմերից։ Շատ հետաքրքիր եւ իհարկե շատ թանկարժեք են նույնպես այս եղևնին։ Այսպիսին էր նրա մտահղացումները, կարծում եմ հետագայում նաև կլսենք ստեղծագործությունների մասին, ես կզարմացնի նաև մյուս տարի ավելի մեծ, ավելի լավ եղևնի պատրաստելով։ Շնորհակալություն նաև քեզ, որ ամեն անգամ մեզ զարմացնում ես, այս անգամ ոսկի։ Հիմա կարծում եմ մեր արական սեռի հեռուստատիտողները զարմացան։ Ասեն ինչու։ Որտեղ նրանք բոլորը մտածում են, լավ, ես ինչպես գտնեմ այդ կնոջ, այդ ճապոնուհուն ինչպես գտնեմ, հատկապես այն արա։ Բայց ոչ բոլոր տղամարդիկ են ինձ մտածում։ Ես մտածում եմ ընդամենը գնել նրանց շուտ, բայց նրանք մտածում են մտերմություն, խոպան, մոպան, հետո մտածում։ Բայց եթե հիշենք, որ բոլոր տղամարդիկ գրեթե բոլոր տղամարդիկ նույնն են, ուրեմն դու ելա իր ուրիշ բան մտածում։ Չէ, ես զուտ կոմերցիոն նպատակով։ Էլի կոմերցիոն։ Ժամը կարաշ լիանա շնորհակալություն։ Ֆորտունալորո մարզային հրստանկերության եթերը շանակում է եւ բացենյակում էլ այս պահին բացված են հերասրահի դռները, սիրով պետք է ներկայացնենք մեր հյուրին 3-րդ բանակային կորպուսի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ գնդապետ Հայկ Պետրոսյանն է բացենյակում, բարևս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Ինչպե՞ս է սկսվում զինվորականի առավոտը։ Զինվորականի առավոտը սկսվում է ըստ օրակարգի եւ դրանից համահունչ սկսվում է մեր զինվորական ծառայությունը։ Տրամադրությունը բնական է, լավ, լավատեսական։ Երբ որ արձակուրդ եք լինում, այդ գրաֆիկ նույնպես պատահում է արդեն հստակ ծրագրով։ Ճիշտ այդպես։ Արտանալ այսին ժամին։ Ճիշտ այդպես։ Եթե զինվորականի առօրյան պլանավորված է այս ժամանակացույցի, ըստ այդմ նա անկախ նրանից արձակուրդ ու գտնվում թե ծառայության վայրում պիտի լինի, արտանանա, նախապատրաստի, խոսքս վերաբերվում է սպաների ընդհանրապես պայմանագրային ծառայողների, բնական է նույն ժամանակային գրաֆիկն է։ Տարբերություն չի։ Այդ դեպքում զինվորականները սուրճով, թեյով, թե վազքով միանշանակ, ինչպեսին առավոտը։ Ըստ տրամադրությունների, ըստ սիրողական մակարդակի։ Շուտով արդեն ամանոր է եւ հետարքիր է կյանքում, իհարկե քաղաքացիական կյանքում հաճախ ձմեռվա պայծի է գնում ես կամեցողության։ Զինվորները նման ճոխության հնարավորություն ունենում են։ Մեզ չի կարելի ասել նման ճոխություն, ասենք մեր առօրյան տարբերվում է մնացած քաղաքացիական ծառայողներից կամ այլ կառույցների առօրյայից։ Ինչ վերաբերում ամանորյա տրամադրություններին եւ զինծառայողներին այցելությունները ձմեռ պապ Ձունյանուշ, դա կազմակերպում է զորամասերում տեղերում իրենց ուժերով, իրենց հնարամտությամբ, իրենց գիտելիքներին համահունչ կազմակերպում են ամանորյա միջոցառումներ եւ ըստ ծրագրի շարունակվում է լավ տրամադրվածությամբ գնում ամանորյա միջոցառումներ։ Պատահում է, որ հենց Ձունյանուշի եւ ձմեռ պապի դերը ստանձնեն զինվորները։ Հավանականությունը շատ մեծ է, եղել է զորամասեր, որ հենց զինծառայողներն են ստանում ձմեռպապի եւ ձնանուշի։ Իսկ ավելի բարձր դասը։ Ավելի բարձր դասը մենք ունենք պրակտիկայում կիրառվել է, որ եղել է նաեւ սպա ձմեռպապի դերում, ունեցել ենք կին զինծառայող, որը ձնանուշի դերում է հանդես եկել։ Այսինքն զորամասի առօրյան ամանորյա տրամադրվածությունը հագեցված է լուրջ ծրագրերով եւ բովանդակալից է լինում, որով եւ բավարարում են մեզ ինձարայողները։ Եվ խոսենք հիմնականում ծրագրերից, ինչ ծրագրեր են իրականացում հենց ամանորյան։ Ամանորյան միջոցառումների ծրագրի շրջանակներում նախ առաջինը անդրադառնանք մեր ռազմաքաղաքական ղեկավարության կողմից ուղարկվող
մեզ տարեմության ուղերձները, շնորհավորական հանձինս Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի Սերյան Մուշեղովանյանի եւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի կողմից ուղարկված ուղերձներն են, շնորհավորական ուղերձները, որոնց մեջ ամփոփվում է տարվա արդյունքները, ձեռբերումները, ինչու՞ չէ նաև որոշ տեղեր, նաև մեր ձախողումները, շտկումները, առաջադրանքները եւ վերջում Պաշտպանության նախարարի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի եւ ըստ զորամիավորումների առավել եւս մեր զորամիավորման հրամանատարի շնորհավորական ուղերձը, որը հասցնում է բոլոր զինծառայողներին, թե մարտական հերթապահության մեջ գտնվող զինծառայողներին եւ թե մշտական տեղակայման վայրում ծառայող զինծառայողներին, բոլորին հասցնում են ուղերձները։ Ուղերձների քննարկումը լինում է հետեւյալ կարգով ըստ առանձնահատկությունների տեղաբաշխման վայրերի։ Իսկ ինչ վերաբերում է պլանավորման փուլին տնական միջոցառումների, ամանորյա միջոցառումների, մենք կազմում ենք Վանական կորպուսի առավել եւս Լոռու կայազորի պետի ամանորյա միջոցառումների ժամանակացույց, որը առաքվում է զորքեր, դա դառնում է իրենց համար ուղեցույց, բայց այն հարմարվում է զորամասերի առանձնահատկությունների հետ համահունչ, համագործակցում ենք պետական տեղական ինքնակառավարման մարմինների հետ, մշակութային օջախների հետ եւ կազմակերպում ենք այնպիսի լայն ֆորմատով միջոցառումներ, որը որ բերում է բազմաբովանդակ եւ հագեցված տոնական տրամադրվածություն։ Սովորաբար, երբ որ տարին մոտենում է ավարտին, փորձում ենք ամփոփել ինչպիսի ներ տարին, ինչ ձեռքբերումներ ունեցաք։ Եթե չեմ սխալվում, երրորդ բանակային կորպուսում նաև լավագույնը ճանաչվեց։ Ճիշտ է, այդպես։ Ուզում եմ ամփոփենք նաև, թե առհասարակ ինչպիսի ձեռքբերումներով առանձնացավ այս տարին ձեզ համար, ձեր կորպուսի համար եւ ինչ տվեց լավագույնի կոչումը։ Առավել եւս, ասենք, դա պարտավորեցնող է ցանկացած անհատի, առավել եւս կառույցի, այն կառույցի, որը պետության երաշխավոր կառույցն է, ազգային անվտանգության նկատառումներից ելնելով, ազգաբնակչության անվտանգությունն ապահովող կառույցի համար, որ արժանանում է ռազմաքաղաքական ղեկավարության գնահատականի եւ առաջի տեղ որպես լավագույն զորամիավորում, ճանաչվելով դա պիտի պահվի յուրաքանչյուր զինծառայողի ոչ թե իր ամբողջական ծառայողական կենսագործնեության մեջ դա դառնում է գերակա, որ մենք ամեն գնով պահենք, ոչ, ամեն գնով պետք է պահենք այնքանով, ինչքանով որ մենք արժանի ենք այդ գնահատականին։ Մեր աշխատասիրությամբ, մեր նվիրվածությամբ, մեր առջև դրված խնդիրների ճշգրիտ կատարմամբ։ Ինչ վերաբերում է մեր 2015 ուսումնական տարվա ընթացքում ձեռբերումներին, հաջողություններին, դա պայմանավորված էր պլանային միջոցառումներով եւ արտապլանային միջոցառումներով եւ նաեւ հակառակորդի կողմից մեր մարտական հենակետերի նկատմամբ դիվերսիոն հետախուզական գործողություններով, որը որ փարկասո մեր զինծառայողների, սպաների, ենթասպաների, պայմանագրային զինծառայողների, առավել եւս մեր ժամկետային զինծառայողների, որոնց ոգին շատ բարձր է, հստակ համարժեք պատասխանի արդյունքում հակառակորդին կարողացանք սանձել եւ պատժել ռեալ, այնպես ինչպես որ իրենք չէին էլ պատկերացնի։ Դա մեր կողմից իրականացվեց, պլանային միջոցառումները իրականացվել են պաշտպանական մակարդակով, որի վառ գնահատականը երկրի գերագույն գլխավոր հրամանատարի տված գնահատականը մեր օպերատիվ մարտավարական զորավարժություններում, գնդային զորավարժություններում, գումարտակային զորավարժություններում եւ տարբեր տարաբնույթ միջոցառումների, որոնք որ բանակային կորպուսը փառքով եւ պատվով կատարեց իր առջեւ դրված խնդիրը։ Բարձր մեր բանակի նաև բարոյա հոգեբանական վիճակը բարձր մակարդակի վրա, իհարկե նաև քահանայի գործն է այս հարցում, իր դրական արդյունքը տվել, վերջին տարիներին նրանք ակտիվ գործում են զորամասում, ինչ խոսենք այս թեմայի մասին, ինչ տվեց նրանց համագործակցությունը։ Ինչ տեսանք կոնկրետ քահանայի աշխատանքը զորամասում։ Հոգեոր սպասավորներ, հոգեոր սպասավորների Սերյան Մուշեղի Օանյանի պաշտպանության նախարար նշանակվելուց ի վեր մի հստակ քաղաքականություն իրականացվեց զինված ուժը, մինչ այդ կային, բայց ոնց համակարգված բնույթ չէր կրում, առայել եւս դա դարձավ մեր համար գերակա ուղություններից մեկը, քանզի մարդը ինչքան որ սպառազինված բանակ ունենա, մարդը ինչքան սպառազինված լինի, այնքան մեծ կարևոր է նրա ոգեղեն ուժը։ Մենք լինելով ավանդական ազգ, լինելով քրիստոնյա արժեհամակարգի կրողը, մեզ անհրաժեշտ էր նաև հոգևոր ծառայություն, անձի հոգևոր դաստիարակությունը։ Երկու տարի մարդը կտրվելով առավել եւս ժամկետային զինծառայողներ, նրանց պետք է հոգևոր սնունդ։ Հոգևոր սնունդ այնքանով, ինչքանով որ ազատ քաղաքացիական կյանքում դու ինքդ ես քո պահանջմունքներին համահունչ քայլում։
Իսկ երբ որ քո իրավունքները սահմանափակվում են օրենսդրությամբ սահմանված կարգով, երբ որ դու արդեն գտնվում ես զինվորական ծառայության, դու քեզ պիտի մատուցեն։ Եվ այդ մատուցման հետ մեկտեղ մենք հոգևոր պահանջմունքներում յուրաքանչյուր զորամասում, բանակային կորպուսում եւ նաեւ ենթակա զորամասերում կան հաստիկներ, որոնք հենց իսկ հոգևոր սպանասավորներն են, որոնք ապահովում են զինծառայողների հոգևոր պահանջմունքները։ Քրիստոնյա բարեվական դաստիարակությունն է, տարաբնույթ միջոցառումների կազմակերպումն է, մեր տաղավարտոների իրականացնումն է, զինծառայողների այցելություններն են, եկեղեցիներ, ունենք նաև զորամասեր, որտեղ որ կան մատուռներ, իրենց հոգևոր պահանջմունքները զինծառայողները տեղում են կազմակերպում, ունենք զորամասեր հարակից եկեղեցիներ, որտեղ զինծառայողները կիրակնօրյա պատարագին են մասնակցում, դա արտացոլված է մեր կիրակնօրյա միջոցառումների պլանի մեջ։ Հոգևոր սպասավորների դերը մեծ է, նաև աղանդավորների դեմ պայքարի, այսինքն այն հակակրոնական ենթամշակույթներին հարող զինծառայողներին նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունք կցուցաբերել գաղափարական առումով եւ հոգեբանական առումով, որ ինքը վերադառնա իր իսկ արմատներին, իր հոգեոր արժեքներին, ասել է թե առաքելական եկեղեցու հետեւորդ լինել, եւ դրանով իսկ պայմանավորված մեր փոխհամագործակցությունը հոգեոր սպասավորների հետ առավել եւս գուգարած թեմի եւ տաշո թեմի առաջնորդների հետ մեր փոխհամագործակցությունը բանակային կորպուսի հրամանատարի գլխավորությամբ եւ մեր անմիջական մասնակցությամբ նաեւ տեղի ունենում տարաբնույթ միջոցառումներ, որին ներգրավում են նաեւ մեր հոգեոր սպասավորները, ոչ միայն զորամիավորման զորամասերի, այլ նաեւ տարածաշրջանի հոգեոր սպասավորների։ Առավել շատ սերտ համագործակցել ենք, տարվան մեջ նշանակալի ձեռբերումներ ենք ունեցել Ուգարաս թեմի առաջնորդարանի հետ, Ծրպազանի հետ փոխհամագործակցության շրջանակներում միջոցառում ենք ունեցել, որը լուսաբանվել է նույնպես Ֆորտունա հեռուստատեսությամբ, նախարարի այցը լուսաբանվել է, պարգևատրումները եւ այլ եւ այլը։ Պատահական չէր, որ Գուգարաս թեմի առաջնորդը պաշտպանության նախարարի կողմից պարգևատրվեց գերատեսչական պարգևով։ Դա հենց ինքնին մեր փոխհամագործակցության առավոտյան է։ Եվ այսօր բանակային կորպուսում հոգեոր պահանջմունքները բավարարված են, զինծառայողները ստանում են այն, ինչը որ անհրաժեշտ է, համակարգված է, այդ աշխատանքները իրականացվում է բանակային կորպուսի հոգևոր սպասավոր տերվանանդի անմիջական նախաձեռնողականությամբ, վերահսկողություն անմիջապես իմ կողմից իրականացվում, աջակցությունը, միջամտությունները տարբեր խնդիրների շուրջ, վերջնական մենք զեկուցում ենք ամենամսյա արդյունքներ ենք ապոփում եւ զեկուցում բանակային կորպուսի հրամանատարին։ Բնական է, որ զինվորական կյանքը պետք է որոշակի արդեն մարդուն կոփելու համար զերծ լինի արտաքին հաճելի որոշ երևույթներից, հանգամանքներից, բայց իհարկե նաև հետաքրքիր է դարձվում գերավեստական խմբեր հրավիրվելով, ավելի հետաքրքիր կազմակերպելով զինվորի առօրյան։ Ինչպիսի նման բաներ են կազմակերպվում։ Զորամասերում առանձնահատուկ մեծ նշանակություն ունի մշակութաժամանցային աշխատանքները։ Մենք բարոյական ապահովման խնդիրների շրջանակում, որոնցից ուղություններից մեկը բարոյական ապահովման անձնակազմի, դա մշակութաժամանցային աշխատանքն է։ Մշակութաժամանցային աշխատանքները մենք իրականացնում ենք ոչ միայն ակումբագրադարանավարային գործառույթներով, այլ նաև մենք ինքնագործ գեղարվեստական խմբերով։ Զորամասերում կան ինքնագործ գեղարվեստական խմբեր, որը համարվում է հասարակական ակտիվի 1 տարերից մեկը, հա, ունենք զորամասերում հասարակական ակտիվներ, որոնք տարբեր գործառույթներ են իրականացվում ամեն մի խմբը։ Օրինակ ունենք, ասենք, հոգևոր սպասավորներից խոսացինք, հոգևոր խորհուրդ, որոնք եւ հոգեոր սպասավորի հետ զբաղվում են։ Ունենք նաեւ ինքնագործ գեղարվեստական խմբեր, որը զորամասի մշակութային կյանքը զարգացնելու համար, առավել հագեցված մշակութային առօրյա ունենալու համար, դա անմիջական նախաձեռնությունը զորամասի հրամանատարի անձնակազմի տարվող աշխատանքների գծով տեղակալինն է եւ իր ենթակաների հետ համատեղ, դա ստորաբաժանումների անձնակազմի տարվող աշխատանքների գծով տեղակալներն են, դա զորամասի ակումբի պետնագրադարանավարն է, բոլորը ամբողջական վերցած, սա զորամասներ զորամասային առօրյա մշակութային կյանքը։ Իսկ ինչ վերաբերում է փոխայցելություններին, զորամասերը ակտիվ համագործակցում են, մենք ակտիվ համագործակցում ենք տեղի մշակութային օջախների հետ, առավել եւս մարզպետարանների, երկու մարզպետարանների, Տավուշի եւ Լորվա մարզպետարանների գիտության եւ կրթության մշակույթի վարչությունների հետ,
իրենց տարածքային ստորաբաժանումների հետ, քաղաքային մշակութային բաժնի պետերի հետ, որտեղ որ մեր փոխհամագործակցությունը շատ բազմաբովանդակ է եւ շատ գնահատելի է, ողջունելի է մեր կատարած աշխատանք, այնքանով ինչքանով որ արձագանքը ստանում ենք զինծառայողներից։ Դա յուրաքանչյուր գնահատականը զինվորական ծառայության մեջ, դա մեր զինվորի տված գնահատականն է։ Եթե զինվորը իրեն զգում է բավարարված այդ ուղղությամբ, այդ ուղղությամբ մշակութային ժամանցային, ուրեմն մեր գործը ստացված է համարվում։ Սա անմիջապես վկայում է նաև տարածքային կառավարման մարմինների եւ տարածքային ինքնակառավարման մարմինների միջև փոխհամագործակցությունը, որը լավ է ստացվում։ 2016-ի առաջին անալիքները, գուցե նաև խնդիրների շտկումը, որոշակիորեն ինչ առանձնացված կետեր կան, որ արդեն գալիք տարվա հետ եք փորձում կապել ու վերանայել դրանք նաև։ 2016-ին մենք այն կառույցն ենք, որը առաջնորդում ենք մեր Պաշտպանության նախարարի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի կողմից տրված առաջադրանքների հանձնարարականների, առավել ևս պատրաստության մեր պլանով նախատեսված միջոցառումները, որը պլանավորում եւ անց է կացվում զորամիավորումներում, զորամասերում։ Ինչ վերաբերում է մեր հիմնական խնդիրները, մեր հիմնական խնդիրը մենք համարում ենք դա երկրի ժողովրդի անվտանգության ապահովումը, երկրի սահմանների պաշտպանությունը, դա մեր համար գերակա խնդիր է, մեր զորքերի մարտունակության բարձրացումը, մեր զորքերի բարոյական վիճակի կայունացումը, դա գերակա խնդիր է մեզ համար, առավել ևս զինծառայողների շրջանում տանել գաղափարական բացատրական աշխատանք, նրանց հասցնել այն տեղեկատվությունը, ինչը որ իրենց անհրաժեշտ է։ Հենց այս պահին զանգ ստացանք Ձմեր պապիկից եւ նա ասում է՝ լսում եմ, ի՞նչ մաղթանք կհղեք այդ նվերի տեսքով, ես կվերեմ այս տարի դրանց։ Յուրաքանչյուր հայ մարդու համար դա երկու խորհուրդ ունի իր մեջ՝ տարի ամփոփելու, վերարժևորելու իր ապրածը, եւ երկրորդ կարևորագույն դա հոգեոր խորհուրդն է։ Մենք ամփոփում ենք 2015 թվականը եւ մոտք են գործում 2016, ասում ենք բարի գալուստ 2016 եւ անցնում ենք մնաք բարով 2015 եւ կատարում ենք այն գործառույթները, ինչ որ պլանավորել ենք։ Իսկ մեր առօրյայում զինվորականների համար չկա ավելի լավ բան, քան խաղաղությունը երկրի, երկրի անվտանգ խաղաղությունը, ոչ միայն երկրի արտաքին ագրեսիայի առումով, այլ նաև ներքին անվտանգության առումով։ Չէ՞ որ ինչքան մենք համախմբված լինենք, ինչքան մեր ժողովրդի մեջ հանդուրժողականություն, ներողամտություն լինի, այնքան մեր բանակը ավելի հզոր է լինելու։ Դա պայմանավորված է մեր ժողովրդի մոտեցումից, մեր ժողովրդի ճիշտ գնահատականից, արկաստեղծված իրավիճակներում, տարածաշրջանային, և դրանով իսկ մենք կարողանալու ենք գնահատել եւ ասել, որ այո, հայ ժողովուրդը այն ժողովուրդն է, որ տարբեր իրավիճակներից ելնելով կարողանում է ճիշտ լուծումներ փնտրել, ճիշտ ելքեր գտնել եւ սատարկայնել, կանգնել իր ժողովրդին, հանձինս հայոց բանակի։ Շնորհակալություն, եւ քանի որ մենք հուշում ենք, որ արդեն ժամանակն էլ մոտեցավ իրավարտին, նստեղ ինչպես զորամասերում եթերում եւս նորից կարգ ու կանոն է տիրում, եւ դες մաղթում ենք, որ իսկապես խաղաղություն լինի եւ մեր սահմանին, եւ լինեն առողջ մեր զինվորները, եւ միայն հաջողություններ ենք դες մաղթում 2016-ին եւս։ Շնորհակալություն, օգտվելով առթից, ես կուզեի բանակային կորպուսի հրամանատարի եւ ողջ հրամանատարական կազմի, մեր զինված ուժերի հրամանատարական կազմի անունից ջերմորեն շնորհավորել մեր ժողովրդի ամանորն ու սուրբ ծնունդը, ցանկանալ մեր հայոց լեռնաշխարհին խաղաղություն, բարգավաճում եւ ամենակարևորը մեր զինծառայողների համար անվտանգ ծառայության կազմակերպում։ Սա մեզ համար առաջնահերթություն է։ Շնորհավորում եմ ձեզ, նույնպես մեր ժողովրդին, մեր բանակին, ցանկանանք երկրին խաղաղություն եւ հայոց օջախներում միշտ երջանկություն լինի։ Շնորհակալություն ձեր պատվելի ներկայության համար եւ շնորհակալություն, որ մեր խաղաղության համար դուք ձեր ջանքն եք ներդնում։ Շնորհակալություն։ Ես մի գիտես ինչ մտածացի այս բանին, դեռ մտածեցի, որ ամենաառաջին հերթին հենց այս վարքյանին կապված իհարկե նաեւ մեր հյուրի հետ սիրով ողջունենք, որ շնորհավորենք սահմանին կանգնած այն զինվորի ծննդյան, այո, եւ ամանորը,
որովհետև նրանք առաջին անգամ են, չէ՞, որ տնից հեռու են նշելու։ Եվ մաղթենք, որ ձեր երկինքը եւս խաղաղ լինի, իսկ մնացեք ֆորտունոմազայինի հետ։ Մեր սիրելի ռեժիսորը մի շատ է արքիվ տեսանյութի առաջարկում, դիտենք եւ կվերադառնանք։ Մենք միանում ենք նորից ձեզ ու ասում, որ Լուիզ, եթե դուք էլ հենց նոր եք միացել բաց սենյակին, 3wfortunatv.am Summer Online հարթակն է, Fortuna 1 TV Summer YouTube-ի դրույթն է եւ բոլոր սոցիալական ցանցերում կարող եք գտնել Fortuna-ի բոլոր հաղորդումներն ու հետեւել մեզ անպայման շնորհակալություն ուշադրության համար։ Եվ հուսանք այդ հաղորդումների հետ շատ մեջ խելահեղ, խելագար տարօրինակ բաներ չեք գտնի, բայց այս բաժնում կարող եք գտնել հենց այս պահին, որովհետեւ ներկայացնենք շատ հետաքրքիր ինֆորմացիա, օրինակ գիտեիք արդյոք, որ աշխարհում լցվող բոլոր շշալցված ջրերի 40%-ը սովորական աղբյուր վեր ծորակի, ծորակ բառն է ուզում գտնել, ծորակի ջուրը, այո, սովորական ջուրը 40%-ը պատկերացնում է, իսկ նրանք մտածում են հանքային ինչ-որ ջուր, ինչ-որ հատուկ ստացված գազավորված ծորակ, այո, այո, ինչպես են խոսում արդեն Նիդերլանդի աղջիկներն ավելի ուժեղ են եւ նրանց մկաներն ավելի դիմաց կունեն ու հզոր, քան ցանկացած ժամանակակից տղամարդուն։ Երկիր մոլորակում գոյություն ունեցած, երբևէ գոյություն ունեցած կենսաբանական տեսակներից 95%-ից որևէ հետք չի մնացել անգամ այդ բրածոներում։ Այսինքն այնքան շատ կենսաբանական տեսակ է եղել, որ մենակ 1%-ն է մնացել մինչև հիմա։ Եթե սովորական թուղթը կարողանանք ծալել 51 անգամ, ապա նրա հաստությունն ավելի մեծ կլիներ, հարգելի բարեկամներ, քան արևից երկիր հեռավորությունը, բայց միայն 51 անգամ ծալելուց հետո։ Շատ հետաքրքիր ինֆորմացիա է։ Մեծ Բրիտանիայում բանտում գտնվող մարդուն պահելը 1 տարվա համար արժե 45,000 ֆունտ ստերլինգ տարեկան։ Դա 1.5 անգամ թանկ է, քան երբ նրան ուղարկեին սովորելու որևէ համալսարան, այսինքն ավելի շատ այնքան ճոխ են պահում, այսպես բանտում մարդիկ նախանձում են գնալ բան նստել, քան թե սովորածում գնա դասախոսը, որ ես գորա մի բան ավել պակաս ասի, ավելա գնամ ներտեղ նստեմ, ավելի ճոխ կապրեմ, այսպես։ Ամեն հոգում բաժին ընկնող աշխարհում ամենամեծ հանցագործությունների քանակը Վատիկանն է, փաստորեն 800 մարդուն այստեղ բաժին է հասնում 600 հանցագործություն։ Ահա այսպիսի հետաքրքիր փաստեր, իսկ մենք շանակելով ընթանալ առաջ, պետք է դիմավորենք տատիկին։ Այո, տատիկին դիմավորենք, բայց դուք անպայման մնացեք մեզ հետ, որովհետև այս հետաքրքիր ինֆորմացիաների շարքը պետք է ներկայացնենք տատիկի դեղատոմսից հետո։ 6 կադր։ Սիրելի հերոսատիտողներ, տատիկը վերադարձավ եւ ասում է՝ «Բալես, այս անգամ խոսիր բոլորից»։ Ինչո՞ւ եկավ, տեսա՞ր։ Ահա, ասում մի անգամ բոլորից չես խոսել, բան չես ասել։ Հիմա բոլորից ասա, թող իմանան մարդիկ, թե ինչքան լավ հականիշներ ուն, եւ տատիկ ջան, խոստանում եմ հենց հիմա ասեմ բոլորի կարևոր հականիշների մասին, եւ շատ հաճախ հայերեն ժողա ասվածքը ավելի կոնկրետ այրոցքի դեպքում բոլորը իր մեծ ներդրումն ունի նրա վերացման հարցում եւ դանդաղ ծամեք 3-ից 4 հատիկ թարմ կամ ջրի մեջ թրմված ոլոր, 3 օրը 3-ից 4 անգամ ուտելուց առաջ։ Ցածր հեմոգլոբինի դեպքում նույնպես ոլորը իր լավ հատկանիշ ունի, նախաճաշի ժամանակ 3-ից 4 ճաշիկ դալ թարմ կամ պահածոյացված կանաչ ոլոր, էկզեմա, թարախային վերքեր, կապտուկներ, սրանց դեպքում տրորեք նոր հասունացող ոլորի սերմը, ամրացրեք վերքին։ 1 ճաշի գդալ եփած ոլորի խյուսը հարեք 1 թեյի գդալ ձվի մեջ, դեղնուցի հետ ամրացրեք վերքին։ Այրվածքի դեպքում ինչի անում, այրվածքի դեպքում այրվածքի հետևանքով առաջացած խոնավ վերքի վրա ցանեք 4 ոլորի փոշի, ուղեղի արյան սնուցման նույնպես համար շատ լավ է, ուղեղի արյան սնուցումը լավացնող 3 մեկական թեյի գդալ ոլորի 4 հատիկներ օրը 4-ից 5 անգամ ուտելու ընթացքում 5 մլգ ջրի հետ, ահա այսքան հրաշալի բան է ունի, բայց շարքը շարունակում են այնուհետ էլ ինչ կարող են ոլորը։ Եթե խնդիր կա երիկամների հետ կապված եւ քարեր կան երիկամներում, ուրեմն ոլորը կարող է ձեզ հասնել օգնության։ Ժողովրդական բժշկությունն առաջարկում է ոլորի կիրառումը այս դեպքում եւս։ Ծախմաշրջանում հավաքեք ոլորի ընդյուղները, 20 գրամ հումքը 10 րոպե եփեք 200 մլգ ջրի մեջ, 30 րոպե թրմեք ու քամեք։
խմեք 2-ական ճաշի գթալ օրը 3-ից 4 անգամ անկախ ուտելուց։ Շառնակեք 15-ից 20 օր շառնակ թուրմը տրոհում է քարերը հասցնելով ավազի հատիկի չափի։ Խորտակցեք բժշկի հետ, սակայն գրեթե բոլոր դեպքերում այն կարելի է եւ թույլատրելի։ Մազարմատները եւս ամրացնում է հաճախ մասնավորապես աշնանը եւ ձմռանը մազաթափության խնդրի առաջ են կանգնում եւ կանայք եւ տղամարդիկ։ Մարացած բոլորը 5 րոպե եփեք դիտապտղի յուղի մեջ բարեկամներ թերմեք 1 ժամ քամ 1 երկտակ ցալած թան զիֆով եւ ներմերսեք գլխամաշկին 10-ից 15 րոպե հետո լվացեք մազերը։ Եվ կան պարագաներ, որտեղ առհասարակ չի թույլատրվում կապված ստամոքսահյութի թթվանության բարձր լինելու հետ, բոլորը առհասարակ չի թույլատրվում, որովհետև այն ավելի է բարձրացնում ստամոքսահյութի թթվայնությունը, ինչպես գիտենք, բոլորը նաև փքվատություն եւ ծանրության զգացողություն է հաղորդում։ Եթե կան խնդիրներ ստամոքսի հետ, ուրեմն քիչ օգտագործեք, բայց օգտագործեք, որտեղ մի շարք կարևոր հատկություններ իր մեջ պարունակում են բոլորը։ Ահա դատի ջան, տեսնում ես, բոլորը ասացինք հա, հա եւ շնորհակալություն նման լավ խորհրդի համար։ Ահա դատի գնաց։ Իսկ այժմ դիտենք մեր սիրելի ռեժիսորի առաջարկած տեսանյութը, ոչ թե պետք է շարունակենք այն պատերոց հնդաբանության հետ կապված առանջություն ունեցող մտքը։ Գնացինք։ Մնացեք մեզ հետ։ Չէ, ռուսերի տողներ, չգիտեմ դուք ռուսների մասին այդքան վատ կարծիք ունեիք թե չէ, ես էլ անկեղծ ասած չունեի, բայց փաստորեն ստրեսի մեջ է Էդգար Բայկ։ Այո, ռուսների 1/3-ը հավատում է, որ արեգակը շրջում է երկիր մոլորակի շուրջը։ Պետքա դու կարող ես իմ նմանակ լինել։ Ինչու՞։ Կարող ես իմ նման ողջունել հեռուստատի տողներին։ Ինչպես։ Իմ ձայնով։ Ինչ է, ես չեմ կարող։ Դու չես կարող։ Նմանություններ ես չունես։ Չունես։ Քո ձայնը ուղղակի շատ սպეციფიկ է անալիտ։ Այո։ Այո։ 2015 թվականին Չարլի Չապլինն անձամբ մասնակցում էր Չապլինի նմանակների մրցույթում, բայց նա ոչ միայն չանցավ հարգելի բարեկամներ, ոչ միայն չհաղթեց, այլ նաև հենց չանցավ ոչ մի փուլ, չհասավ եզրափակիչ բաժին։ Չէ, երրորդ տեղ է զբաղեցրել։ Հա։ Այո։ Ի վերջից երրորդ։ Հավասի այդ ես եկա առաջինը չեմ հիշում, այո, բանը Մարտին անունով մի երիտասարդ, երկրորդը ես եի, երրորդ տեղը Չապլին ընկավ։ Հարգելի բարեկամներ, նա այո, ոչ միայն չհաղթեց մրցույթը, այլ նաև չանցավ եզրափակիչ սա ճշմարտությունը։ Եվ Չինգիզ խանը ունեցել է 500 կին եւ բազմաթիվ երեխաներ, Միջին Ասիայում յուրաքանչյուր 10-րդ մարդ նրա հեռավոր ազգականն է։ Ոտ չի, ոտ չի։ Սովորական միկրոալիքային վարարանը գտնվելով սպասման ռեժիմում ավելի շատ էլեկտրաէներգիա է ծախսում, քան երբ այն վառվում է եւ աշխատում է։ Ժամանակակից ծնունդը չնորհավոր էլեկտրոնային բացիկը շատ ավելի մեծ ծավալ ունի, քան 1950 թվականին գտնվող բոլոր համակարգիչները միասին վերցված։ Պատկերացնում ես։ Մրգային ճանճի արուները, որոնք մերժվել են եկերի կողմից, ավելի շատ են խմում, քան այն արուները, որոնց մտամենը ստացվել է։ Կոնսերվայի դանակը հույնել են կոնսերվայի տարայի գյուտից 48 տարի անց։ Պատկերացնում եք, շատ ավելի դժվար ստեղծել 48 տարեվա ընթացքում, նոր հետո ստեղծել են, այդ ընթացքում բացել են սուր դանակով կամ մեկ այլ գործիքով։ Առաջին վարորդը, ով տուգանվել է արագությունը գերազանցելու համար, դարձել է Ոման Ուոլտեր Արնոլդը 1896 թվականին։ Նա ընթանում էր 13 կմ/ժ արագություն, որտեղ թույլատրելի սահման ընդամենը 3 կմ/ժ էր։ Եվ առաջին խախտումը նրա կողմից 1896 թվականին այսպեսին էր, այնպես որ հաճախ խախտումներ քիչ արեք, ասել է թե առաջին սև թուղթը ով է ստացել, հա։ Ճանապարհին ոչ կարողացել այդպես չափել, այն ժամանակ դեռ կարողացին արդեն չափել։ Դե հա կոնսերվայի դանակ չէր, որ 48 տարի հետո որոշվեց։ Կարողան այն հայտնաբերել։ Այնպես որ ամեն դեպքում հարգելի բարեկամներ, խախտումներ պետք չէ թույլատրել եւ ամենակարևորը պետք է միշտ լինել անվտանգ երթևեկության կենտրոնում։ Բարի երթևեկություն, եթե այս պահին պատրաստվում եք ճանապարհ գնել։ Մյուս գումարի հետ է նույնպես կապված, 2012 թվականին Apple մեծ հայտնի շատ այդ հայտնի ապրանքանիշի բանկային հաշիվներում ավելի շատ գումար կար, քան ամբողջ կառավարության ձեռքին։ Բացի ծխելու հանդեպ հակումը շիզոֆրենիա վտարապողների մոտ 3 անգամ բարձր է, քան միջին վիճակագրական մարդու մոտ։ Կենթանի տեսքով սա շատ է տարքի, կենթանու տեսքով դոնդողային կոնֆետներ ուտելիս 10 մարդուց 8-ը առաջին ուտում է գլուխը, եւ վախնուր գլուխ կարող է շոշարել, առաջին հերթին կպում է գլխի, ուտում է, որ հետո շարժվի։ Դու 10 մարդու մեջ մտնում ես։
չեմ փորձել, մինչև հիմա ուշադրություն չեմ եղել։ Դա գիտես նման է, հիմա կփորձեմ հաջորդ անգամ մեկին մի քանայի արցում են ասում են ախր այդքան երկար մուրուկով ինչպես ես կարողանում քնել դնում ես վերմակի տակ թե վերմակից դուրս ասում եմ ինչի՞ չեմ մտածել այդ մարդը դարձ չի կարող հագից քնել չի տակն է դնում խանգարում է վրան է դնում խանգարում է դամայս ամեն անգամ չի իմանալ թե ինչպես է այդ պահել երկար մուրուկը հիմա դա է չգիտեմ այս անգամ արդեն ուտելուց կիմանամ ոնց դեմ ինչ մտեն 10 մեջ թե 8-ի մեջ Աֆղանական Hillmant նահանգի հանցագործությունների 90%-ը բաժին է հասնում տեղական ոստիկանությանը։ Մեղք չունենք այսպիսի վիճակագրական տեղեկատվություն Աֆղանական Hillmant նահանգից, որտեղ ավելի շատ հանցագործ են հենց ոստիկանները։ Ահա, տխուր իրավիճակ է։ Բայց կարողանանք գնալ ավելի դրական եւ վառ էմոցիաներով առաջ եւ կարողանանք շարունակել ընթացքը հենց Fortuna-ի հետ միասին եւ եղեք երջանիկ։ Մաղթում ենք դարձյալ, որ այս շաբաթն առանձնանայի ձեզ համար շատ ու շատ հաջողություններով, որ լինի ավելի թեթև, ավելի արդյունավետ, ավելի բեղուն, մաղթում ենք, որ այս շաբաթ ավելի շատ ժպտաք, քան նախորդ շաբաթ ժպտացիք։ Ժպտացեք լայն եւ հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Կհանդիպենք եթերում, հաջողություն։ Մնացեք բարի։